Թերևս դուք պատասխանեք, չգիտեմ, կամ որոշեք, հունվարի վերջին, երբ տեղի ունենա Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանագծման եւ հանձնաժողովի նիստը, հա, այսպես ասենք, քննարկվելու է արդյոք ութ գյուղերի անկլավների այսպես կոչված հարցը, թե ոչ, եւ ինչու է Ադրբեջանը պահանջում սկսել հենց Ղազախ Թովուս շրջանից։ Գիտեք, էլի անշնորհակալ գործ է, մինչև այդ հանդիպումը մենք քննարկենք այդ հանդիպմանը, ինչ է քննարկվելու, ինչ հնարավոր ուրեմն առաջարկներ կարող են հնչել, ինչ հնարավոր համաձայնություններ կարող են լինել, դրա համար խնդրանքս է, որպեսզի մենք ուրեմն սպասենք տվյալ հանդիպմանը եւ դրա այդ հանդիպման վերաբերյալ արդյունքները բնականաբար մշտապես էլ հաղորդակցվում են, հանրայնացվում են եւ շարժվենք այս տրամաբանությամբ։ Հիմա ինչպես եք պատկերացնում, բանակցություններից առաջ մենք խոսենք որոշակի, հա, մեր մոտեցումների մասին եւ ըստ էության այդ մոտեցումները տանենք փակուղի։ Ես կարծում եմ, սա ճիշտ մոտեցում չի, երբ որ կլինի այդ հանդիպումը, հուսանք որ այդ հանդիպումը կլինի, հուսանք որ այդ հանդիպումը արդյունավետ կլինի եւ էլի թե ինչու է Ադրբեջանն ուզում այս կամային, ես Ադրբեջանի ցանկությունները չեմ մեկնաբանում, Ադրբեջանի ցանկությունները, Ադրբեջանը արտահայտում է բանակցությունների ընթացքում, մենք էլ այդ բանակցությունների ընթացքում պատասխանում ենք Ադրբեջանի ցանկություններին, մեր առաջարկներով, մեր համաձայնությամբ կամ անհամաձայնությամբ։ Եվ նաև ներկայացնում ենք մեր ցանկությունները եւ տեսլականը։